Ցենտրալուր Սարչենո կոմիսիաշի պոլիտիկ ուրի պարտի էպիս ռեջիստրածիս վադախվալ սաղամուս էրկսադձ է իծ ուրեբա բոլո մոնացեմեմի դրանացխադի ոտտադձ է մետմա պոլիտիկ ուրմա սուբի էրտմա շեիդանա։ Սա պարլամենտու արջեն էպշի մոնացիլ է մաժորիտարի դեպուտատոբիս անդիդատ էպիս ադա պարտի ուլիսի էպիս արդրենիս վադա ցեսրոշի պիրվել սերտեմբրամդե դարձել դեպա։ Ոզդա տրամետմա պոլիտիկուրան պարտիամ շեմույթանա գանացխադի ռեգիստրացիի շեսախև, ծամետմա մատգանմա ուկե գայիարա ռեգիստրացիա, այս պրոցեսի գծել դեպադա կանսակ ուղրեպուլ սիրտուլ էպս ալբոտարվելու։